Իմ քարսրանում, իմ բարսրանում, իմ տարապած, իմ փարապանց։ Հների մեջ դու ալեհեր, նորերի մեջ նոր ու ջահել, դու խաղի խշմարված վազ, վշտերդ ջուր ինքդ ավազ։ Դու բարդենի սաղարթաշատ, արունի վար փրված փշատ, դու կիսավեր ամրոց ու վերդ, Մագաղաթի Ամատյանի թերթ, դու զվարթնոց, ավեր տաճար, Կոմիտասյան Տիրանիծար, արդարության ահեղ ատյան, սրի պատյան, սիրո ատյան, միշտ հին ու նոր իմ Հայաստան։ Կոչված էր մեր ազգային միտքը հարմացնելու, թոթափելու, խմբիրիցանելու և իր նշանակությանը, իր կոչումին ինքը մեծապես, իրապես կարողացավ ծառայել։ Միտք ասելով ամբողջ հասարակական միտքն եմ ասում, ոչ միայն գեղարվեստի, այլև պատմության, այլև քաղաքականության, հասարակական լայն մտքի թարմացումն ինքը եղավ, հասարակական գործի իր մուտքից հետո արդեն կտրականապես փոխվեցին մեր պատմաբանի լեզուն, մեր գրականագետի, մեր բոլորի լեզուն թոթափելու էր կոչված ինքը, հայոց լեզուն թոթափելու, մեր երկրում ինքը կոչված էր լեզուն լմանացնելու, ամբողջացնելու, խոշորացնելու, աշխարհի հետ ուրիևառի մեջ քաշելու առաքելության, և լիովին հաջողեց իր առաքելության մեջ։ Նա սիրվեց, օր կենդանության նա պաշտվեց, նա դարձավ յուրաքանչյուրիս ու բոլորիս հոգևոր աշխարհի մի մասը, ուրիշ ոչ մի դեպքում մեզանից ոչ ոք իր ետևից սկո այդքան ահռելի թափոր չի տարել, նա իրեն ստեղծեց մեր սպասելիքից և դարձավ այսօրվա հանուր կյանքի անբաղադրելին, իր գրի մեջ շարունակեց Հրանտ Մաթևոսյանը։ Եկեք այսօր ապրենք պարույր սևակով, և ուրեմն եկեք հիշենք, որ պարույր սևակի գրական արշալույսին շողշողաց մի բանաստեղծություն անխորագիր վերնագրով։ Ես մի նոր պոետ անհայտ տակավին, նստած խոհերի մակույկին անտես, չգիտեմ արդյոք կլինի քամի, որ առաջ մղի իմ Արագաստը, թե ինքս պիտի շապիկն իմ կայմին Արագաստ շինեմ, նոր լինեմ վստահ։ Պարույր սևակի գրական կնքահայրը Ռուբեն Զարյանը եղավ, և հենց նա էլ հաբեշի պես սև երիտասարդին պարույր սևակ կոչեց, հայտարարելով, հայտնվել է Չարենցի հաջորդը, և չի երևում նրա հնարավորությունների սահմանը։ Սևակը կոչված էր և եկավ։ Ակնթարթ անցավ, թե դարից երկար են ձգվում օրերը ժամանակի մեջ։ Գրեթե 4 տասնամյակ նրա անվերջ վերադարձն ենք հաստատում, փորձում ենք վերհիշել, թե մայրաքաղաքի որ անկյունում ենք քարացած հետևել բանաստեղծին, ձեզ դարձնելով իր ապրած տան պատերին մոտենալը, ու բաբելական շփոթի մեջ միշտ էլ որոնել ու լսել ենք իր ձայնը։ Ամեն մի հայի սրտում խարույկ վառողը մեր Հայաստանում այս 30,000 կիլոմետրանոց Հայաստանում ամենից շատ բորբոքել է պարույր սևակը։ Մինչև անլրելի զանգակատունը մեր մեջ լրաց էր այդ հիշատակը։ Սևակը եղավ այն զանգակատունը, որ ոչ միայն, որ այնպես կողնջել տվեց այդ ցավը, այդ մորմոքը, այդ ողբերգությունը, որ հնչելով հայրենի Երևանից դուրս եկավ սահմաններից, դուրս եկավ Արաքսից, Արփաչայից, կտրեց այն տարածությունները, որտեղ որ զոհվել էին մեր նահատակները, գնաց հասավ մինչև Հալեբ, մինչև Բեյրութ, մինչև Փարիզ, կտրեց օվկիանոսը, հասավ մինչև Լոս Անջելոս, Բուենոս Այրես, Ամերիկա, Ավստրալիա, եւ այլն։
Պարույս Սևակը խոսեցրեց նաև մեզ։ Մեզանից ով չգիտե, որ 1971 թվականի հունիսի 17-ից այս դին կամ անդին դեպի Պարույր Սևակի ծննդավայր ճանապարը ուխտագնացի համար է։ Գալիս ենք որպես քավություն բանտարկված գրքի, գալիս ենք որպեսզի նորից տնտղենք նրա մարդ մնալու մանիֆեստը, գալիս ենք որպես մարդ ափի մեջ, և իսկապես ինքն է առնում մեզ իր ափի մեջ ու զարմանում է, փառաբանում է, զայրանում է, զղջում է, խոստովանում է, գալիս ենք նրա հրաշալի այգու մեջ լսելու լռության ձայնը, իր անհաշտ մտերմությամբ, իր առաջադրանքով։ Հաշվեցեք, խնդրեմ, աշխարը հիմա Բեթհովեններով կերջանկանա, թե կավելանա պարզապես թիվը խլացածների։ Ամառ ձմեռների կանաչ կարմիրը, ծնունդ ու մահվան խորհուրդները խառնած, հիշողները հիշում, պատմողները պատմում են, որ նա անկեղծ էր ու միամիտ, երեխա էր ու հավատացյալ, իր սխալը ողբերգություն էր, որից փրկվելու համար հավատի ընկեր էր փնտրում։ Ես ծնվել եմ նրա համար, որ մոր սրտում կարոտ դառնամ, և սպասվող որդու նման հեռուներից վերադառնամ։ Ես ծնվել եմ նրա համար, որ ցավածին մխիթարեմ, ճահելների հարսանիքին ձեռքից գինի զվարթարեմ, նորածինի բերնով ճչամ, մոր բերնով ասեմ նանիկ, դուն երազող զույգի համար դառնամ սիրո համեստանիկ, եթե շուրջս խավար լինի, մարդկանց համար փայլատակեմ, հասակով մեկ փռվեմ գետին, վհատության ճանպան փակեմ։ Ուշուշ են գալիս, բայց ոչ ուշացած, ծնվում են նրանք ճիշտ ժամանակին, և ժամանակից առաջ են ընկնում, դրա համար էլ չեն ներում նրանց։ Հունիսի 17-ին լինի, թե հունվար 24-ին, հոբելյան լինի, թե ոչ, հիշենք, թե քանի ձոներ կծնվեց Պարույրաշունչ։ Այս առավոտ կոպերիս նորից ցողն է արցունքի, եկել է իր դու նորից իմ թուխ, իմ խենդ, իմ անսանց, և նորից սիրտս է ցավում, ինչպես վերքը քոքունքի, և նորից սիրտս է մխում, որպես գաղտնիքն այն չասված։ Մորմոքվում է Վահագն Դավթյանը։ Բարև սիրելի պոետ իմ տղաս, քեզ հազար բարև երազներիս մեջ, թաղծում է Մարո Մարկարյանը։ Իսկ հիմա լսեք, թե ինչ հուզմունք է բերում Հրաչյա Հովանեսյանը։ Ես կուզեի հրաշք լիներ, հանդիպեինք մենք իրարու, մտնեինք հենց գինետունն այս, չգնայինք էլ շատ հեռու, այս անկյունի կիսամթում դու պատմեիր սերդ ցաված, ես երգեի ուսդ գրկած, ուլացեինք առու, առու։ Ինչ պարունակներ կան, ինչ պաշտամունք կա Սևակյան օրերի մեջ, ինչ հաղորդություն դարի ու մարդու հետ, ինչ պարտություն և ինչ հաղթանակ տապանաքարի շուրջ բոլորը։ Պարույս Սևակի ծնունդը եղավ ճշմարտապես և ամբողջապես մեր կյանքի համար, մեր մշակույթի համար, մեր ներկայի և մեր ապագայի համար մի պայծառ եղիցի լույս, նա համայն հայ ժողովրդի սիրելին էր և բաշտելին դագավին երկար տարիներից ի վեր։ Նա խտացնում էր իր մեջ, իր հոգու մեջ թասական իդեալը ճշմարիտի, հարիի և քեղեցիկի, ներտաշնակ ամբողջական համադրության մեջ,
լուսավորված նաև անսահման վճիտ հայրենասիրությամբ, բարույս սևակ հայ ժողովրդի սրդում իր դեղը գրավեց վերջնականապես, և մեզ համար նա մահացած չէ, ինչպես կարելի է բարույս սևակի քերեսմանի առաջ չհավատալ հոգու անմահության։ Այն օրը, երբ մեր ամբողջ ժողովուրդը, ի Հայաստան, մեր հայրենի բնության, մեր քրակետների, քիտնականների ուսանողության և ողջ ժողովրդի մասնակցությամբ թափորը կազմված բարույս սևակի մարմինը տանում էին դեպի իր հայրենի գյուղը թաղելու համար, այդ թափորը մահվան թափոր չէ, այլ ճշմարիտ մի հարության թափոր, զանկագադունը անլրելի երբեք չի լրելու։ Իպարս բարույս սևագի հանճարին։ Միշտ ամեն տարի բանաստեղծի հիշատակին արժանի խոսքեր, նաև մրցանակ ու պատիվ վսեմական քերթողի գործը շարունակողներին։ Մրցանակը պարտավորեցնող է, ծանր, դժվար տանելին։ Առավել պարտավորեցնողը, երբ այն կրում է բարույս սևակի անունը, ով մեզ ստիպեց այլընտրանքային մտածողություն, ուրիշ հայացքով դիտարկեց կյանքն ու աշխարհը։ Եվ հենց այդ հայացքն էր, որ տեսավ իր ժամանակից վեր, որ քննեց և մատուցեց մեզ։ Որպես բանաստեղծ իմ ակունքները սկիզբ են առնում բարույս սևակի պոեզիայից, և ես ինձ իրավամբ համարում եմ իր աշակերտը։ Այսօր շնորհիվ այս մրցանակի հանդիպեցին ուսուցիչ և աշակերտ։ Շնորհակալություն։ Այսօր այստեղ եմ բարույս սևակի հարգիտակ այս այգում, որի ծառերը բարույս սևակի ձեռքի հպումներն են պահում, որի յուրաքանչյուր գույն, ասես լավագույն տեղեկատվություն է պահում աշխարհից սևակի լեզվով, սևակի ձայնով, սևակի խոսքով։ Սևակն իսկապես եղավ մեր քաղաքացիության մեջ, մեր քնարերգության մեջ Չարենցյան խիզախման փիլիսոփայության մեծագույն կիրառողը, ասպետականության մեծագույն դեմքը։ Եվ պիտի խոստովանենք, որ այո, բարույս սևակի շինելից դուրս եկավ մի ամբողջ գրական սերունդ, որ այսօր իշխում է հայ գրականության մեջ։ Բարույս սևակը ոչ միայն մեր քաղաքացիության, այլև մեր գեղարվեստական մտածողության մեջ եղավ մեծ հեղափոխական։ Եվ առաջին հերթին ազատարար, ազատ մտքի, ազատ թռիչքի, ազատ մտածողության մեծ ջատագով էր։ Բարույս սևակը ստեղծեցի ժամանակը, ժամանակն ինքը բարույս սևակից անմահություն է խնդրում։ Ես ուզում եմ մի խոսքն ավարտել մի փոքրիկ բանաստեղծությամբ՝ մոլեգին քնքշություն, Լորկան սպանվեց, որովհետև բանաստեղծ էր ու մեծ, Չարենցին սպանեցին, որովհետև բանաստեղծ էր ու մեծ, Եսերին սպանեցին, որովհետև բանաստեղծ էր ու մեծ, բարույս սևակին սպանեցին, որովհետև բանաստեղծ էր ու մեծ, այսօր էլ շարունակում են սպանել բանաստեղծներից, որովհետև Լորկան, Չարենցը, Եսենինը, Սևակը բանաստեղծ են ու մեծ։ Շնորհակալություն։ Նրա ծնված և հավերժության օրերը միշտ մենք այցելելու ենք, ոչ միայն Արարատի մարզի ժողովուրդը, բնակիչները, ողջ հանրապետության։
որտեղ նա մեր հետ է ամեն օր, եւ նա մեր ընտանիքում է ամեն օր, եւ մեր աշխատանքում է ամեն օր։ Ամեն խոսք ու խոստովանանք լույսի փնջեր են ու ավետիսներ, ծիրանի ու բեհես գույներ, որոնց մեջ երկունք ենք տեսնում, եւ մանուկը ծնվում է, որ էլի փշե պսակ լինի եւ անմահները հրամայեն։ Մի վերջին անգամ հաշվեցեք նաև, թե այդ ինչ ձևով, ինչ մեքենայի օգնությամբ բարի դեր կարելի է մարդուն մարդ պահել և կամ նոր միայն մարդուն դարձնել մարդ։ Այս սևակը մարդկային եսի և համազգային մենքի բանաստեղծ էր, որովհետև նրա մարդն ապի մեջ գիրքը նորից կարևորեց և մեր գիտակցության մեջ նորից տեղ տվեց անհատի արժեքին։ Եվ վերջո Պարուր Սևակը այն բանաստեղծներից էլ առաջիններից, առաջինը կամ մեկը առաջիններից, ովքեր ցանեցին մեր ապագա ազգային ազատագրական շարժման և դրա հետևանքով անկախ պետականությունը վերագտնելու գիտակցության սերմերը։ Այս հուշակոթողից է սկսվում անմահության ուղին, թե հենց այն օրից, երբ Պարույր Արեգունի ստորագրության առաջին բանաստեղծություններն էր պատանին տպագրում դպրոցական թերթի էջերին, և երազում էր այն գիքորը գրողի նման գրող դառնա։ Չէ, ամեն օր ու ամեն տարի պարտադիր է դառնում անցյալը, հիշատակի բոլոր օրերը, ոգեկոչումի բոլոր հոբելյանները ներկայացնելու առաջադրանքը, որ եկողները տեսնեն, թե ինչպես է սիրելի զավակին ժողովուրդը ճանապարել թաքցնելով վիշտը։ Մարտիրոս Սարյանի խոսքի մեջ կարծես պատեպատ է զարկվում ղեկը կորցրած բանաստեղծը։ Լսում եք ինձ, բավական է, հանեցեք ձեր դիմակները, մենք ծնվել ենք աշխարհ եկել ոչ թե թվալ երևալու խափեությամբ, այլ լինելու, ինչ կանք իրոք։ Եվ հազար անգամ տապանաքարի մոտ համոզվեցինք, որ միայն այսպես բանը կավարտվի ինքնահաշտությամբ, եւ միայն այսպես կկայանա ժամանակների համար ապրելու բանաձևեր թողած Պարույր Սևակի հայտնաբերումն, իր այգուց, իր տան շեմից, ձիթենյաց լեռ իր տապանաքարից հայտնությունը ժողովրդին։ Պարտականության ու սիրո միջև այդ ես եմ տնկված ուղեփակոցի գերանի նման, ես Դարի Մունետիկը։
ում կյանքի լավագույն տասնամյակն անցավ ինքնա մաքարման մեջ։ Ամեն ինչ գնաց երկու բանի վրա, նախ դիմանալու, դիմացա, բայց ինչ գնով։ Բարույս Սևակին որոնելու, փնտրելու, գտնելու բոլոր ժամանակներում կարդալով կարդացինք ու մեր մեջ առանք նրա ազգային սնապարտության ու ազգային արժանապատվության դասերը, վերընթերցեցինք խտացում դարձած նրա ասույթները, բանաստեղծությունները, որ հարցադրումներ են ու հաստատումներ։ Նրան գտանք և վերստին գտանք գրքերում, ուշերի մեջ, բեմերում, անվերջ վերադարձի հորինվածքներում։ Ու ես հասկանում եմ, որ ես չեմ կարող, և աշխարումս ոչ ոք չի կարող ոք մի բան սարքել, այն միայն ինչին, ինչին ճշմարտություն են կոչել աշխարում, լոքատ չի սարքվում, թե պետ և անվերջ դարեր շարնակ ճանում են սարքել։ Անդուլ անվեր սարքում են այն ինչ, որ չի սարքվում, իսկ ես ումից եմ պակաս և որոշված եմ, ես էլ այսօր ճշմարտություն եմ սարքել ուշը, ու պիտի ծախեմ, ծախեմ ամենուր, որ կամենում են և չեն կամենում, խաչմերուկներին և խանութների դռների առաջ, մայթերի վրա և արձանների պատվանդաններից, թե գրքերի մեջ շամպիոններից, ու եթե ինձ մարդիկ հարցնեն ինչ արժի, կպատասխանեմ արդեն ոչ թե ես, այլ այն խաղալի աղջիկը, և նա կասի ոչ այնինչ, քան հենց իր կինը, դատարկ բան կասի, ընդամեն արժի մի, անցած մի կյանք, ու կխառնում են իմ շուրջը մարդիկ, մարդիկ սիրում են խոսեցնել նրանց, ում իրենք խելար են աշխում, նրանք իհարկե կուզենան իմանալ իմ ով կամ ինչ լինելը, ձերք ես ինձ կասեն, չասես, ես ինքս էլ ինձ կասեմ, չասես, բայց այն խաղալիք սարքով արպետը, իմ իսկ բերանից, իմ իսկ բերանով, արդեն կգորրա ու կկրկնի հնավաճարի երևեջներով, ճշմարտություն եմ ծախում, սարքովի, Աստմեկ տարի այս ներկայացումը չի ծերանում, չի մեծանում, խոսքը հնչում է նույն նախաստեղց թարմությամբ, ինչպես հնչել էր 11 տարի առաջ։ Սա Արթուր Օթմազյանի մեծ ծառայությունն է, մեծ շնորքն է, ու նաև Արյուրի խոսքը իր սեփականը դարձնելու շնորք։ Եվ երջապես Խանդիկյանը լավ բեմադրիչ է, հազվագյուտ, ես մոդերնի սիրահար չեմ առանձնապես, բայց Խանդիկյանը այս ներկայացման մեջ, այս ներկայացման մեջ, միայն այս ձևի մեջ, այս մոդերն ձևի մեջ դնելով կարող էր հնչեցնել այնպիսի վիթխարի մի թեմա, որ կոչվում է Բարույս Սևակը։ Ես կարծում եմ, որ իր հպարտ ու ողբերգական վախճանից հետո, գրում է Լևոն Հախվերդյանը, իրական է դառնում Բարույրի մյուս մարգարեությունը, ու գալու է մի ժամանակ, երբ որ պիտի մարդիկ նաև մեր պեսներին երկրպագեն, ոչ կուրքի պես, ոչ էլ աստծու, այլ հերոսի, այդպես էլ եղավ։ Նոր բան չեն Բարույս Սևակի ժառանգության առնչությամբ գրական վեճերը, ժամանակների մեջ դրանք էլի կշարունակվեն, էլի կարանձնացնեն գիտնական Բարույս Սևակին, քաղաքացի բանաստեղծին, երրորդը իրենը կհամարի ասպետ սիրահարին,
անգամ կլինեն նրա գիրը չընկալողներ եւ նույնիսկ մատնիչ աշակերտներ։ Բայց մի բան հաստատ է. իր երկիրը պաշտող յուրաքանչյուր հայորդու հոգու ցալքերում իր ներկա բացակայությամբ կամ բացակա ներկայությամբ միշտ տիրաբար ներկա է լինելու պարույր Սևակը։ Իսկ մեր արածը, բարեկամներ, ընդամենը խոնարհում է, ծննդյան օրվա խնկարկում է, հոբելյանական տարվա հիշատակի խաչբուր է, հիշատակի խաչբուր իր իսկ հերքի։ Ապրել, ապրել, այնպես ապրել, որ Սուրբ Հողդ երբեք չզգա քո ավելորդ ծանրություն։ Ապրել, ապրել, այնպես ապրել, որ դու ինքդ էլ երբեք չզգաս քո սեփական մանրություն։ Ու թե հանկարծ անպետքություն քեզ համարես, թե ինքդ քեզ արհամարես ու համարես, քեզ հետ վիճի, քեզ չզիջի, ամպերատար քեզ հետ խոսի, հակառակում քեզ համոզի ինքը հզոր հանրություն։ Ապրել, ապրել, այնպես ապրել, որ ուրիշի խինդով խնդաս, որ ուրիշի ցնծությունով ինքդ էլ ցնծաս, ինքդ էլ քնդաս։ Լինես, մնաս ամենքի հետ, նրանց կամքին հպատակվես, եսդ խառնես մեծ մենքի հետ, նրանց ցավով զուր տապակվես, տրվես նրանց լույսի նման և չխափես լույսի նման, արշալույսի նման բացվես նրանց համար, վերջալույսի նման բոցվես նրանց համար, թե լաց լինես նրանց համար, թե բաց լինես նրանց համար, և հաց լինես նրանց համար, հոգևոր հաց, քեզ նրանցով կյանքում զինես, և նրանցով կյանքում լինես հոգևորված, և նրանցով կյանքում լինես թույլ կամ ուժեղ, և նրանցով կյանքում լինես բույլ կամ մժեղ, թշվառ ինչպես անապաստան, հարուստ ինչպես լայն տափաստան։ Ապրել, ապրել, ապրել այնպես, որ նրանց հետ մտնես ամպես, և նրանց հետ շանթարձակվես, մեկտեղ հանկարծ ընդարձակվես, մեկտեղ դառնաս կուն դուկտիկ, մեկտեղ բացվես, մեկտեղ փակվես, ինչպես նամակ և բամբացի։ Ապրել, ապրել, ապրել մեկտեղ, կյանքդ խառնել նրանց կյանք, տրապանքդ տրապանքին, ջանքդ ջանքին, ցանքդ ցանքին, և ենթարկվել նրանց կամքին, նրանց կամքն էլ քեզ ենթարկել, դառնալ և շանթ, և շանթարկել։ Եվ 47-ամյա, և 85-ամյա պարույր Սևակը լույս զվարթի մեջ է, իր հպարտությամբ, թերևս աշխարում ոչ մի հայրենիք յուրայինների սրտում ու հոգում չի հարուցանում այնքան սեր անանց ու կարոտ այնքան, որքան այս մի բուռ բռում սեղմված երկիրը հայոց։ Սա աղոթք է, թե Արարատից գլորվող արցունք, չգիտեմ։ Գիտենք միայն, որ պատվախնդիր որդին երկրի բնակիչը երկնեց ապրելու իր մանիֆեստը, ապրելու կեսն էլ պատվով մեռնելն է, ախ երանի թե ես այնպես մեռնեմ, որ դու ինձ սկաս։ Գիտենք միայն, որ երկիրը Ալելույա Օսաննայով սնված իր որդու բերանով գտավ իր խոսքը, որովհետև ծարավի էր գտնելու։